Պարգև նաև մեր ուղերձը օրվա կապակցությամբ, այնուհետև մենք մեր հարցերը կլինեն։ Ես միանում եմ բոլորին շնորհավորանքներին բանակի օրվա կապակցությամբ։ Այսօրը նախ եւ առաջ պատասխանատվության օր է բոլորիս համար, մեր պետության, մեր ժողովրդի համար։ Երբեք հաղթանակները, ինչպես նաև պարտությունները վերջնական չեն լինում։ Իրադրությունները փոփոխվելու հատկություն ունեն եւ մենք պարտավոր ենք դասեր քաղել այն սխալներից, ինչ որ մենք ունեցանք այս 35 տարիների ընթացքում, արժևորենք այն իրականությունը, որտեղ որ մենք ապրում ենք, հասկանանք բանակի արժեքը ինչ է եւ ինչի համար է ստեղծված ազգային եւ պետական բանակը, ապրենք այնպես, որ թե բանակը եւ թե այն նպատակները, ինչ որ բանակն իր առջեւ դրված է, ինքներս մեր ամենօրյա կյանքով իրականացնենք։ Բանակի օրը պարզապես տոն չէ, դա մեր ամենօրյա աշխատանքի արդյունքը պետք է լինի եւ պարզապես տոնելով, տարին մեկ անգամ գալով, գնալով, խոսելով բանակի մասին երբեք չենք կարող ունենալ այն բանակը, ինչը որ պետք է ունենանք։ Հիշատակի օրվա, հա, մասին, քանի որ այս իշխանությունները հունվարի 27-ը հռչակեցին բոլոր պատերազմներում ընկած մեր հայորդիների հիշատակի օր, դուք ինչ եք կարծում, սա ինչի համար է արվում։ Բնականաբար, բանակի օրվա նախորդող օրը համարել հիշատակի օր, ես չեմ կարող համարել նորմալ եւ ճիշտ։ Այո, պետք էր ունենալ այդպիսի մի օր հիշատակների օրվա հիշատակների համար, բայց դրա համար կային բազմաթիվ այլ օրեր, օրինակ սեպտեմբերի 27-ը եւ նմանատիպ շատ օրեր։ Սա միտումնավոր իրականացված ծրագիր է, ստվեր նետելու, ստվերելու հենց հունվարի 28-ի արժեքը եւ օրվա նշանակությունը։ Կարծում եք հանրությանը կգա ամեն դեպքում այդ օրը իրապտություն է այդ օրը որպես հիշատակի օր։ Ես կարծում եմ, որ այստեղ պայքար պետք է ընթանա։ Մենք պետք է պայքարենք ազգում, մարդկանց, մեր ժողովրդի մեջ այն շերտերը, որոնք չեն ընդունում այս իրականությունը, պետք է պայքար մղեն եւ արագորեն շտկեն հենց այս օրվա հետ կապված։ Խոսքը բնավ նրա մասին չէ, որ դուրս գա այս օրը օրացույցի մեջից, այո, լավ է, բայց պետք է ընտրել այլ օր եւ այդպիսով հասարակությանը ուղղորդել հենց այդ օրը գալ Եռաբլուր կամ ընդհանրապես հիշատակի օրը կազմակերպել այլ օրվա հետ կապված։